Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք այնուամենայնիվ պետք է խոսենք ապագայի մասին։ Ապագայի մասին այդ խոսակցության ամենակարևոր մասը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումն է։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք քաղաքական հարց, որպես քաղաքական եւ ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, որպես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դեօկուպացիայի խնդիրը։ Մեծելի եմ ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Եվ մենք պետք է հետևականորեն շարունակենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևի իրագործումը, որովհետև դուք տեսաք, թե երեք կամ նախորդին ինչ իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում։ Դա ուղղակի աներևակայելի մի բան է եւ կարծում եմ մենք բոլոր ամբիոններից, բոլոր հնարավոր տեղերից պետք է հրավիրենք բոլորի ուշադրությունը, որ կարող են պատերազմի տառապանքների եւ զոհերի թանգարան բացվել մի երկրում, որը հայատյատության, ատելության ամենամեծ եւ ամենակարևոր դրսեւորումն է։ Եվ սա ամենամեծ հիմքն է, որ մենք միջազգային հանրությանը ցույց դնենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության սկզբունքի կիրառելիությունը, որը մեր հետագա բանակցային գործընթացի առանցքը պիտի կազմի։ Հաջորդ խնդիրը, որը մեզ համար շատ կարևոր է, հարցն է, եւ մենք պետք է պատասխանենք, թե ինչպես է ապահովվում մեր երկրի անվտանգությունը։ Պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովման առանցքը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, որն ամրապնդված է մի քանի տասնյակ ռազմական, ռազմավարական բնույթ ունեցող միջազգային պայմանագրերով եւ փոխադարձ դաշնակցային պարտավորություններով։ Այս առումով Հայաստանի անվտանգության համար գործնական կարևոր նշանակություն ունեն հայ-ռուսական միացյալ զորա խմբավորումը եւ հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հայ-ռուսական հակաօթային պաշտպանության միացյալ համակարգը։ Այս երկու համակարգերը ձևավորած պայմանագրերի տրամաբանությամբ հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա եւ երկու երկրները համատեղ պետք է դիմակային արտաքին մարտահրավերները։ Այս համատեքստում մեկնարկել են նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթացը, որը նախ կներառնի կառուցվածքային, ապա եւ բովանդակային բարեփոխումներ։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ լրջորեն պետք է քննարկենք Հայաստանի Հանրապետության անցումը պրոֆեսիոնալ բանակի եւ ժամկետային կամ զորահավաքային զինծառայության կառուցվածքը էականորեն պետք է մենք կարողանանք փոփոխել։ Բացի դա, մենք հույս ունենք եւ մենք քննարկում ենք Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները հարստացնելու հարցը, ինչպես նաեւ կան քննարկումներ, պաշտպանության նախարար այդ մասին արդեն հայտարարել է, որ Սյունիքի մարզում մենք նաեւ 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու վերաբերյալ բավականին արդյունավետ քննարկումներ ենք ունենում Ռուսաստանի մեր գործընկերների հետ, նաև Սյունիքի մարզի մի շարք հատվածներում Հայաստանի պետական սահմանի պահպանությանը մասնակցում են նաև ռուս սահմանապահները։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ Հայաստանի պետական սահմանների այն հատվածների պահպանությունը, որը իրականացնում են Հայաստանի զինված ուժերը, կդրվի սահմանապահների վրա, իսկ բանակի ստորաբաժանումները կզբաղվեն բացառապես մարտական պատրաստականության, մարտունակության բարձրացման հարցերով։ Արցախի անվտանգությունը կշարունակի իրականացնել պաշտպանության բանակը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ, եւ այս առումով որևէ բան մեծ փոփոխություն մենք չենք ունենա։ Ես ուզում եմ պարզաբանել մեր ձևակերպումը պայմանագրային եւ պրոֆեսիոնալ հասկացությունների մեջ մենք պետքա որոշակի տարբերակում մտցնել։ Մենք ինչ պրոբլեմ ունեինք երկար տարիներ։ Գիտենք այդ պրոբլեմ, բայց ցավոք էլի չենք նկատել, չնկատելու ենք տալիս կամ նկատում ենք, բայց
Տեսեք, պայմանագրային բավականին մեծ թվով զինծառայողներ ընդգրկված են մարտական հերթապահության մեջ, բայց մեր պայմանագրայինները ստեյության 14 օր իրականացնում էին մարտական հերթապահություն, 14 օր գնում էին զբաղվում էին իրենց գործերով, մեկ գյուղատնտեսությամբ, մյուսը այլ աշխատանքով, եւ ըստ էության մարտական պատրաստության բարձրացման հետ կապված աշխատանքները շատ թերի էին ի սահմանափակ։ Պրոֆեսիոնալ զինվորական ինչով է տարբերվում, նախ արդեն ասի, ես կարծում եմ, որ սահմանների պահպանությունը պետք է իրականացնեն սահմանապահները։ Զինված ուժերը ոչ պատերազմական իրադրության ժամանակ պետք է գտնվեն իրենց մշտական տեղակայման վայրերում, եւ նրանք պետք է 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր ամսվա բոլոր աշխատանքային օրերին զբաղված լինեն բացառապես մարտական պատրաստության խնդիրներով։ Այսինքն այս ընթացքում նրանք չպետք է շաբաթվա կեսը զբաղվեն, օրինակ, գյուղատնտեսությամբ, մյուս կեսը զինվորականությամբ։ Նրանք պրոֆեսիոնալ պետք է զբաղվեն իրենց աշխատանքով, բայց մենք պետք է հասկանանք նաև, որ սա բավականին երկար գործընթաց է, դա 1-2 օրում որքան էլ ցավալի է, հնարավոր չի անել։ Եվ այդ գործընթացը ուզում եմ ասել, որ սկսվել է ըստ էության 2018 թվականից, որտեվ 2018 թվականին երրորդ բանակային կորպուսում մասնավորապես մենք սկսեցինք բավական մեծ ծավալների հատուկ նշանակության արագ արձագանքման պրոֆեսիոնալ ջոկատների ձևավորումը, եւ հետագա գործընթացներում այդ կառուցվածքը ցույց տվեց իր արդյունավետությունը։ Շատ կարևոր եմ համարում, որ մենք կոմունիկացիաների բացման թեման պահենք մեր ուշադրության կենտրոնում, որովհետեւ ես ունեմ ցավոք սրտի կասկածներ, որ հենց Ադրբեջանը ամեն ինչ անում է այս գործընթացը տորպեդահարելու եւ Հայաստանը շրջափակման մեջ պահելու համար։ Եվ ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ մենք հետևականորեն գնալու ենք հունվարի 11-ին Մոսկվայում ստորագրված համատեղ հայտարարության իրականացմանը, որովհետև մեր համար ռազմավարական խնդիր է օր առաջ երկաթուղային կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ, օր առաջ երկաթուղային կապ հաստատել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, եւ սա կնշանակի, որ մենք կարողանում ենք ըստ էության տրանսպորտային տրանզիտային ուղի դառնալ Պարսի ծոցից մինչև Խաղաղ օվկիանոս եւ ամեն օր։ Եվ ելի եմ ասում, խնդրում եմ մեր ուշադրությունը այս հարցի վրա, որ իրականում Ադրբեջանը շատ մեծ հավանականությամբ ամեն ինչ կանի, որպեսզի կոմունիկացիաների բացումը տեղի չունենա։ Եվ ուզում եմ տնտեսական լավատեսությունը կրկին հիմնել, հենել նախկինում իմ արած հետևյալ հայտարարության վրա, որը ուղիղ կապ ունի կոմունիկացիաների բացման հետ։ Ես արդեն ասել եմ, որ շատ է խոսվում այդ մասին, եւ դա արդարացի է, որ նա Ադրբեջանի տնտեսական հզորացման գործում շատ մեծ դեր է ունեցել նավթը, գազը, նավթամթերքը, բայց ուզում եմ էլի մեր ուշադրությունը հրավիրել ի փաստի վրա, որ Հայաստանը տիրապետում է պայմանական ասած 21-րդ դարի նավթի հսկայական պաշարների, 21-րդ դարի երկու նավթի հսկայական պաշարների, մեկը պղինձն է, մյուսը ջուրը, եւ մենք պետք է կարողանանք այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հանքաքար արտահանող երկիր լինի, այլ մետաղական պատրաստի արտադրանք արտահանող երկիր, եւ սա ուղիղ կապ ունի կոմունիկացիաների բացման հետ, որովհետեւ ներդրումային միջավայրի այդ կարգի մեծ տնտեսական նախագծեր իրագործելու համար էական է երկաթուղային կապի առկայությունը։ Իհարկե մենք արդեն 2018 թվականից սկսել ենք ջրային պաշարների կուտակման հնարավորությունների ուսումնասիրությունը, եւ մյուս կողմից Հայաստանը ռոռոկման եւ խմելու ջրի կուտակման մեծ ծրագիր պետք է իրականացնի, եւ այս երկու հենքի վրա պետք է լինի հիմնված մեր տնտեսությունը։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ այո, մենք տիրապետում ենք 21-րդ դարի
նավթի, պղնձի եւ ջրի հսկայական պաշարների տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջուր է ձևավորվում Հայաստանի Հանրապետության տարածքում եւ դրա մի չնչին մասն է, որ մենք ի վիճակի ենք լինում կուտակել։ Հաջորդը, որ մեզ համար ունի ռազմավարական նշանակություն, կրթության ոլորտի բարեփոխումներն են։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք շարունակում ենք Հայաստանում նախակրթարանների ստեղծման բավականին լայնածավալ ծրագիրը, եւ մենք այդ ծրագիրը հետևողականորեն շարունակելու ենք։ Ըստ էության այս շղթայի մաս է, որ մենք մեր կարծիքով վերջապես կարողացել ենք գտնել մի բանաձև, որով պրոֆեսիոնալ ուսուցիչների աշխատավարձը հետևողականորեն շարունակաբար եւ ըստ էության պայմանական ասած անընդհատ կավելանա։ Եվ դրա համար ես արդեն ներկայացրել եմ, ներդրվում է ուսուցիչների որակավորման հաստատման ատեստացիայի գործընթաց, եւ այս տարվանից սկսած ատեստացիա անցած ուսուցիչների աշխատավարձը նոյեմբերից 30-ից 50%-ով կբարձրանա, եւ շարունակաբար բոլոր այն ուսուցիչները, ովքեր իրենց որակավորումը կվերահաստատեն, նրանց աշխատավարձերը առաջին փուլում կբարձրանա 30-ից 50%-ով, հետագայում նրանք իրենց գործունեության արդյունքում հնարավորություն կունենան հավաքել կրեդիտներ, բարձրացնել իրենց որակավորման հավաստման մակարդակը եւ շարունակաբար ունենալ աշխատավարձերի բարձրացում։ Հաջորդ ուղությունը, որ մենք որդեգրել ենք, գիտության ֆինանսավորման ավելացումն է։ Դուք գիտեք, որ մենք այս տարի նաև խորհրդարանի հետ համագործակցությամբ, չնայած ինչ էլ անում ենք խորհրդարանի հետ համագործակցությամբ ենք անում, 14.5%-ով ավելացրեցինք գիտության ֆինանսավորումը, 2 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ տրամադրելով։ Եվ ուզում եմ ասել, որ 2022-ից 2025 թվականների ընթացքում ամեն տարի գիտության ֆինանսավորումը միջինում աճելու է 3-ից 5 միլիարդ դրամով։ Ընդ որում, ուզում եմ ընդգծել, որ ինչպես ուսուցիչների պարագայում, այս դեպքում էլ մենք հիմա ներդրում ենք մի համակարգ, որը գիտաշխատողների աշխատավարձերի շարունակական բարձրացման հնարավորություն պիտի ընձեռի։ Սկսած ասպիրանտներից, վերջացրած գիտահետազոտական ինստիտուտների տնօրեններից։